Ինչ է հաղորդությունը։ Եկեղեցու 7-ը սրբարար խորհուրդներից 4-րդը հաղորդությունն է։ Այս խորհուրդը հաստատել է ինքը Հիսուս Քրիստոսը։ Վերնատան, վերջին ընթրիքի ժամանակ։ Հիսուս օրհնեց հացը, կտրեց և տվեց աշակերտներին ասելով. «Առեք, կերեք, այս է իմ մարմինը»։ Հետո վերցնելով բաժակը գինին, գոհացավ և տալով աշակերտներին ասաց. «Խմեցեք դրանից բոլորդ, որովհետև այդ է նոր ուխտի մարյունը, որ թափվում է շատերի համար, իրենց մեղքերի թողության համար»։ Մատթեոս ԻԶ 26-28։ Հաղորդության խորհուրդը ամենահրաշափառ և ամենասքանչելի խորհուրդն է, բոլոր խորհուրդների խորհուրդը, քանի որ այդ խորհրդով իրապես հաղորդակցվում ենք Տիրոջ հետ, ճաշակելով նրա փրկչական սուրբ մարմինն ու արյունը։ Մկրտությունը հավատի խորհուրդն է, քանի որ դրանով ենք դառնում քրիստոնյա, իսկ ապաշխարությունը հոսո խորհուրդն է, քանի որ դրանով էլ ստանում ենք մեղքերի թողություն։ Նույն ձևով էլ հաղորդությունը սիրո խորհուրդն է, քանի որ այս խորհուրդով Աստված մոտենում է մարդուն, իսկ մարդը Աստծուն, Տաթևացի։ Հաղորդությունը որպես խորհուրդ ունի խորհրդին բնորոշ բոլոր հատկանշանները. զգալի նշանը, նյութը, բանաձևը, պաշտոնյան և ենթական։ Զգալի նշաններն են հացն ու գինին, որոնք սուրբ հոգուզորությամբ փոխարկվում են Քրիստոսի մարմնին և արյանը։ Սակայն հացն ու գինին իրենց գոյությունը նյութը չեն փոխում, այլ փրկչի հոգևոր ներկայությունն են ընդունում իրենց մեջ և սրբագործվում պաշտոնյայի աղոթքով։ Հացը, նշխարքը, պետք է լինի մաքուր ալյուրից և անխմոր։ Չի թույլատրվում նաև այդ ալյուրին խառնել այլ բաներ՝ գարի, հաճար և այլն։ Հաղորդության գինին պետք է լինի անապակ, այսինքն մաքուր որդատունքի հյութից, առանց ջուր խառնելու։ Խորհրդի բանաձևը Հիսուսի հայտնի խոսքերն են. «Առեք, կերեք», որոնք գրեթե նույն են բոլոր եկեղեցիներում։ Խորհրդակատար պաշտոնյան քահանան է կամ պատարագիչ հոգևորականը։ Ենթականները այն հավատացյալներն են, որոնք պատրաստվել են մոտենալու սեղանին, նախորոք հոստովանելով իրենց մեղքերը, առանց երրորդ խորհրդի ապաշխարության կատարման չի թույլատրվում հաղորդություն ընդունել։ Հաղորդության խորհուրդը քրիստոնեության ամենագերազանց խորհուրդն է։ Այն անհնար է ըմբռնել մարդկային մտքով և հասկանալ։ Խորհրդի էության մեջ պետք է թափանցել հավատով, քանի որ խորհուրդը նյութական չէ, այլ Հիսուսի մարմնի և արյան խորհուրդն է։ Հաղորդության խորհուրդը կոչվում է նաև պատարագ, այսինքն այն սրբազան արարողությունը, որով կատարվում է հաղորդության խորհուրդը։ Խորհրդի մասնակիցներից նրանք, որոնք չեն հաղորդվում, ստանում են մաս, որը օրհնված բաղարջ հարցն է։ Հաղորդությունը այն երկնային ճշմարիտ մանանան է, որ կյանք է տալիս քրիստոնյային։ Քրիստոս բնակվելով քրիստոնյաների մեջ, նրանց միացնում է իրար։ Ադամի մարմնով մենք մարդ ենք լինում և դառնում մարդու որդի, մինչդեռ Քրիստոսի մարմնով լինում ենք Քրիստոս և Աստծու որդի։ Մարմնով Ադամ ենք երկրից, շնչավոր, մինչդեռ Քրիստոսի մարմնով լինում ենք երկնային, հոգևոր։ Ադամի մարմնով ժամանակավոր ենք, մահկանացու, մինչդեռ Քրիստոսի մարմնով անմահ և հավիտյան, Տաթևացի։ Հաղորդությունը անմահության բալասանն է, որով մենք անապականությունն ենք հագնում և հարության հույսով հանդերձավորվում։ Հաղորդությունը հաղորդակցություն և միություն է իրար հետ և Աստծու հետ։ Սրբագործված հացի ու գինու միջոցով ճաշակողների հոգու մեջ է իջնում ինքը Աստված և նրան զորացնում, ներշնչում, կենթանացնում և բարձրացնում ընկած մարդուն։ Գերբնականը մտնելով ժամանակավորի մեջ իր կյանքից նոր կյանք է տալիս հաղորդվողին։ Հաղորդության խորհրդի մատուցմամբ տեսանելի և անտեսանելի, զինվորյալ և հաղթական եկեղեցիները մեկ են լինում,
կազմելով մի միություն։ Հաղորդության խորհուրդը Քրիստոսի հետ հաղորդակցվելուց բացի խորհրդանշում է նաև Հիսուսի քավչարար զոհաբերությունը, իքավություն և իթողություն նեղած։ Քրիստոսի մահը մեկ անգամյան եղավ և չի կարող կրկնվել։ Նրա մարմինն ու արյունը մի անգամ մատուցվեց Գողգոթայում, իբրև հավիտենական պատարագ։ Եկեղեցին պատրաստելով հաղորդության սեղանը շարունակաբար իրացնում և իրագործում է այդ հավիտենական պատարագը այստեղ աշխարում։ Քրիստոս խաչի վրա իր մահով փրկեց մարդկությունը, հաշտեցրեց Աստծու հետ, և մարդկությանը հավիտենական կյանքի ժառանգորդ դարձրեց։ Գողգոթայի վրա նա իր արյան հեղումով ինքը իրեն զոհաբերեց Սուրբ պատարագի խորհրդակատարման ժամանակ։ Ամեն անգամ դարձյալ Հիսուս Քրիստոս ինքը իրեն մատուցում է, բայց քահանայի միջոցով, անարյուն և խորհրդավոր կերպով, հացի ու գինու միջոցով։ Սուրբ պատարագի ժամանակ սրբագործման պահին հացն ու գինին խորհրդաբար անճառելի կերպով փոխակերպվում են Քրիստոսի ճշմարիտ մարմնի և արյան։ Արտաքնապես հացի ու գինու տարերը նույնն է մնում, սակայն նոր զորություն են ստանում։ Նրանց մեջ խորհրդավոր կերպով հաստատվում է Քրիստոսի մարմնի և արյան իսկությունը Սուրբ Հոգու ներգործությամբ։ Հաղորդության խորհուրդը մարդկանց Աստծո հետ միավորող կապն է, որովհետև այս խորհրդով Հայր Աստված սրբագործված հացը և գինին փոխում է Սուրբ Հոգիով միածնի Սուրբ մարմնին և արյան, որպեսզի մենք ճաշակելով այն միավորվենք Աստծո հետ։ Հարց. Ովքեր կարող են մասնակցել Սուրբ հաղորդության խորհրդին, ճիշտ է արդյոք երեխաներին հաղորդություն տալը։ Պատասխան. Հաղորդության սրբարար խորհուրդը մեր առաջ պատկերում է փրկչի մարտեղացումը, չարչարանքները, թափազարյունը, մահը, թաղումը և հարությունը։ Ուստի հաղորդության սեղանի մոտեցողը անշուշտ պետք է պատրաստված լինի։ Նախ նա պետք է զղջա իր մեղքերի համար, խոստովանի և արձակում ստանա քահանայից։ Ծայրահեղ դեպքերում պաշտոնյան կարող է հաղորդություն տալ, հետո խոստովանելու և արձակում ստանալու պայմանով։ Հաղորդվողները, որպես կանոն, պետք է ծոմ պահեն գոնե նախորդ օրվա կես գիշերից սկսած, կամ էլ ծայրահեղ դեպքերում հաղորդություն ստանալու օրը։ Եթե հաղորդվողը հավատ չունի, չի հավատում Քրիստոսի սրբարար զորությանը և մոտենում է սեղանին, ի ցույց մարդկանց կամ կեղծավորաբար, նրա համար խորհուրդը անօգուտ բան է։ Հայ եկեղեցում ի տարբերություն որոշ եկեղեցիների հաղորդություն են տալիս նաև երեխաներին։ Մկրտված և դրոշմված երեխաները չպետք է զրկվեն երկնային անզուգական պարգևից, մանավանդ որ նոր կտակարանում մանուկներին հաղորդություն տալու նպաստող համարներ կան։ Եբրայեցիներին Բ 14 և այլն։ Հարց. Ինչ տարբերություններ կան եկեղեցիներում հաղորդության խորհրդի վերաբերյալ։ Պատասխան. Եկեղեցու պատմությունից գիտենք, որ դարեր շարունակ եկեղեցիների միջև այս հարցի վերաբերյալ լճեր են տեղի ունեցել, որոնք ոչ թե միացրել, այլ հեռացրել են եկեղեցիներին։ Վեճերի առարկա են եղել խորհրդի նյութերը, կատարման ձևերը, ընթացքը և այլն։ Այսպես, Հռոմի կաթոլիկ եկեղեցում, ինչպես նաև հայերի մոտ, օգտագործվել է բաղարջ հաց, մինչդեռ հույները ուղափար եկեղեցին, խմորյալ հաց։ Թե լատիները և թե հույները գինուն ջուր են խառնել, մինչդեռ հայերը կտրականապես մերժել են այդ սովորությունը։ Ջուր խառնելը հիմնավորելու համար նրանք բերել են Հիսուսի տիգախոց կողից հոսած ջրի և արյան օրինակը։ Սակայն ակնհայտ է, որ այդ օրինակը կապ չունի խորհրդի էության հետ, քանի որ խորհուրդը հաստատվել էր մինչև խաչվելը։ Մեր եկեղեցու դավանությունն էլ հիմնվում է Սուրբ Գրային պատմությունների և առաքելական շրջանից եկող կանոնների վրա։ Այսպես, Հին Կտակարանում Աստված պատվիրել էր, որ զատկական տոնին նախորդող 7 օրերում միայն բաղարջ հաց ուտեն, այն էլ խորհրդանշել է տերունական կուսածին մարմնի ծնունդը և գենած հացը։
Մյուս կողմից խմորասելով նոր կտակարանը հասկանում է չարություն, անզգամություն, կեղծավորություն։ Առաջին կորինթացիներին 5:7-8, Մատթեոս 16:6-12 և այլն։ Ուստի և մեր եկեղեցու հայրերը կտրականապես մերժել են հացի խմորյալ լինելը, ասելով, խմորյալը ոչ լինի կենդանական հաց։ Իսկ քանի որ Քրիստոսի արյունն էլ անապական է, հայերը գինուն երբեք ջուր չեն խառնել։ Մյուս վիճելի հարցը հացի և գինու գոյափոխության խնդիրն է եղել։ Ըստ լատիների, հացը և գինին խորհրդի ժամանակ փոխում են իրենց տարերը, նյութը և իրապես դառնում Հիսուսի մարմինն ու արյունը։ Այսինքն հացի և գինու մարմնի և արյան փոխվելով ոչնչանում է նրանց առանցին գոյացությունը։ Այս տեսակետը անընդունելի է եղել հայ եկեղեցու կողմից։ Համաձայն հայ եկեղեցու դավանության, գոյացությունը չէ, որ փոխվում է կամ ոչնչանում, այլ տարերը խորհրդավորապես և անասելի կերպով փոխվում են Քրիստոսի մարմնի և արյան իսկության և դառնում Քրիստոսի ճշմարիտ մարմինն ու արյունը։ Այսինքն արտաքնապես հացի և գինու տարերը նույն է մնում, սակայն ստանում են նոր զորություն, որոնց մեջ խորհրդավոր կերպով հաստատվում է Քրիստոսի մարմնի և արյան իսկությունը Սուրբ Հոգու ներգործությամբ։ Կան նաև երկրորդական տարբերություններ, որոնցից կնշենք մի քանիսը։ Լատինները հաղորդվողներին տալիս է միայն հացը, նշխարքը, և այն չեն թաթախում բաժակի մեջ, իսկ գինին վերապահում է միայն հոգևորականներին։ Լատինները հաղորդություն չեն տալիս նաև մանուկներին, ասելով, որ նրանք հավաչուն են և գիտակից չեն։ Այդ դեպքում տրամաբանական չէ երեխաների մկրտելը, մինչդեռ յուրաքանչյուր մկրտված անձ անկախ տարիքից իրավունք ունի հաղորդվելու։ Հարց. Քանի անգամ պետք է հաղորդվել։ Պատասխան. Թեև Հիսուս չսահմանեց, թե տարին քանի անգամ պետք է հաղորդվել, սակայն անհրաժեշտ համարեց փրկության համար հաղորդվելը։ Ամեն հավատացյալ անհրաժեշտաբար պետք է հաղորդվի գոնե տարի մի քանի անգամ։ Առաքելական շրջանում պատարագի բոլոր ներկաները հաղորդվում էին։ Հայ եկեղեցում ընդունված է գոնե տարին 5 անգամ հաղորդվել տաղավարած տոներին, ծնուն, զատիկ, վարդավար, վերափոխում և խաչվերած։ Հարց. Երբ և որտեղ են կատարում հաղորդության խորհուրդը, պատասխան։ Հաղորդության խորհուրդը կամ Սուրբ Պատարագը որպես կանոն կատարվում է կիրակի օրերին։ Խորհուրդը կատարվում է նաև շաբաթ օրերին, ինչպես նաև սուրբերի նվիրված հիշատակության օրերին։ Սովորաբար Սուրբ Պատարագը մատուցվում է առավոտյան ժամերին, բայց ծննդյան և զատկի ճրագալույցին այն մատուցվում է նաև երեկոյան։ Ավագ հինգշաբթի օրը Սուրբ Պատարագը մատուցվում է ճաշից հետո, որովհետև վերջին ընթրիքը այդ ժամին կատարվեց։ Սուրբ Պատարագը մատուցելու տեղը եկեղեցին է, կամ էլ օրհնված մատուռները, որոնք ունեն օրհնված սեղաններ, ծայրահեղ դեպքերում պատերազմ, աղետ և այլն։ Թույլատրվում է Սուրբ Պատարագը կատարել տաղավարների տակ, բաց տեղերում, հետևաբար տներում կամ այնպիսի տեղերում, ուր չկա օրհնված սեղան, Սուրբ Պատարագ մատուցելը վալերական չէ։ Հայ եկեղեցում նույն օրը նույն քահանայի կողմից Սուրբ Պատարագը չի կրկնվում, ինչպես այլ եկեղեցիներում։ Սուրբ Պատարագի համար կան նաև արգելված օրեր, այսպես առաջավորած պահքի 5 օրերին և մեծ պահքի հասարակ օրերին, ոչ շաբաթ կիրակի օրերը։ Հայ եկեղեցում Սուրբ Պատարագ չեն կատարում։ Բացառություն են կազմում Երուսաղեմի և Բեթղեհեմի սրբավայրերը, ուր Սուրբ Պատարագը կատարվում է ամեն օր, բացի ավակ ուրբաթից և բուն բարեկենդանի 2 շաբթի օրվանից։ Հարց. Միթե հաղորդություն ընդունելը անհրաժեշտ է։ Պատասխան. Հաղորդության խորհրդի մասնակցողները որպես կանոն բաժանվում են 2 խմբի՝ արժանավորների և անարժանների։ Մենք հավատում ենք, որ Սուրբ Պատարագի ժամանակ երկինքը իջնում է Սուրբ Սեղանին և արժանավոր հավատացյալները, որոնք պատրաստվել են հաղորդվելու,
Ճաշակելով միանում են Քրիստոսին և հաղորդ լինում հավետենական կյանքին։ Իրոք, որ եկեղեցի մի մեծ բացված վարակույր է, որի հետևում սկիհի մեջ իջնում է ինքն Աստված, և որի առջև գլխահակ գալիս են բոլորը, հաղորդվելու անցյալի հետ կենսառողջ հաց ու գինիով։ Ինչպես որ հացը բազմաթիվ ծորենի հատիկներից է բաղկացած, իսկ գինին խաղողի բազում պտուղներից, այնպես էլ Քրիստոսի մարմինը բազում անդամներից է շաղկապված, որը եկեղեցին է։ Բազում հավատացյալների միավորությունը, Տաթևացի։ Անարժան հաղորդվողները զերծ է մնում խորհրդի օրհնություններից, և հաղորդությունը նրանց համար դառնում է ավելի դատապարտության խորհուրդ, քան օրհնության։ Ուրեմն հաղորդության խորհուրդը իր զարմանահրաշ զորությամբ միավորում է բոլորին, և ամենափոքր անդամները անգամ իրենց տեղը ունեն այդ տիեզերական կառույցում։ Ոչ մի անգամ չի անարգում և ոչ մի անգամ աննպատակ չի ապրում իր երկրավոր կյանքը։ Նրա բոլոր անդամների համար ամեն վայրկյան իմաստավորված է, ունի իր ուրույն նպատակը, և ոչ մի անգամ չի ափսոսում իր ապրած և ոչ մի վայրկյանի համար։ Այս խորհուրդը այն հավիտենական կամուրջն է, որ կապում է բոլոր ժամանակներն իրար հետ, ներկան անցյալի անցյալը ապագայի։ Եթե կտրվի այդ կենսական կապը, կխորտակվի և եկեղեցին։ Այդ պատճառով էլ խորհրդի կատարման ժամանակ բազում անգամ հիշատակվում են ննջությանները, սուրբերը, նահատակները և այլն։